Հաջախ մեր փանաստեղծները խոսած են Արաքիլի մասին, մեր երկիչները երկած են Արաքիլի մասին, Արաքիլը գաբած են դան հետ, բնակավայրին հետ, հայրենիքին հետ, այսօր ֆիլմարդատրողները նույնիսկ կխոսին Արաքիլին մասին, այդ սիրուն թռչունը, որը գաբրի մարդոց հետ, այս պարակային հայ մարդոց հետ, և մենք այդ մասին կխոսինք օրվան վերջին զրույցին ընթացքին, որը ցեզի կներկայանա մոտավորապես 30 րոպեներ հետո, ֆիլմ Արաքիլի մասին և ֆիլմի արդատրիչը Շիրակ Խոջայանը մեզի հետ են, մենք այդ մասին կզեկուցենք ցեզի ժամը 9:30 րոպեին, մինչև այնադեն դուք անգամ ևս, ինչպես ամեն երեկո, կհետևիք Հայաստանյան լրատվության, մինչ այդ ցեզի հետ Հայկ Թոմասյանը։ Շնորհակալություն Մանուկ, քան թռչունը միայն։ Բոլորս կգենտատրեմ, կհասկանանք այս խոսքը և եկեք խոսինք Արաքիլի մասին, սակայն կովասներեն հետո։ Օրվան վերջին զրույցն է հարկերի հարազատներ և յուրականչուր օր իր վերջին զրույցը իր հետ կբերե կարծեք համեմատաբար տարբեր թեմա, երբ ունենանք զրուցակիցը։ Կսեմ համեմատաբար տարբեր, որովհետև երբեմն ստիպված կլանք մնալու օրվան քաղաքական մտնոլորդեն ներս, սակայն երբեմն ալ գահաճոյինք այդ մտնոլորդեն ցուրս գալ և ձեզի ներգայանալ բոլորովին տարբեր թեմայով մը, այս պարակային գենտատրեմ մեր բոլորին սրդին խոսող թեմամը, Արաքիլը, որուն մասին մեր փանաստեղծները հյուսած են, որուն մասին մեր երկիչները երկած են, և ահավասիկ, որուն մասին մեր ֆիլմ արդատրողները ֆիլմ պատրաստած են, թույլ տվեք ողջունել բարոն Շիրակ Խոջայանը, որ մեզի հետ է, ցեզի հետ է այս երեկոյան, և այդ վավերագրական ժապավենի հեղինակ արդատրողը։ Շատ արագ ասեմ, որ բարոն Խոջայանին համար նորություն չէ ֆիլմ պատրաստելը, բարոն Խոջայանը ունի երկար մասնակիտական ընթացք և պատմություն այս ծիրան ներս, և շատ արագ նաև ավելցնեմ, և թույլ տվեք բարոն Խոջայան, այս բադիվը ես վերցնեմ, և ասեմ, որ Լոս Անջելեսի շրջանի մեջ առաջին հայկական հեռուստաժամը Armenian Teletime, անոնք որոնք կհիշեն, գարձեմ 1979-ին, սկսած է բարոն Շիրակ Խոջայանը։ Ես այսքանը ասեմ միայն, և թույլ տվեք ողջունեմ բարոն Խոջայանին, բարի երեկո, բարի եկածեք այստեղ, և խնդրեմ իր մեջ, որ ինքը ներկայացնե ինքզինքը ավելի մանրամասնորեն։ Շատ շնորհակալ եմ, որ առիթ տվի քնձի։ Խնդրեմ, փաստադրեմ, ուրեմն ես Իրաքեն եմ, մինչև 1977-ը ես Իրաքի տելևիզիոնի ֆիլմի բաժինի դնորեն եղել եմ, Բեդագան տելևիզիոն, Բեդագան մեկ հատ գայանգար, և եկա Ամերիկա 77-ին, և պախտավոր եղա, որ գրցա մտնալ ամերիկյան ֆիլմերու editing, մոնտաժի և նկարահանության գործի մեջ, և քանի մը շատ ֆիլմեր գրցա, անունով ֆիլմեր, որ ժողովուրդը դեսեր են, գրցա editing-ել ու նկարել, և ուրեմն որպես editor և որպես director, editor մասմը ֆիլմերուն, որտև Իրաք մենք ստուդիո ունեինք, ֆիլմերու complete ստուդիո ունեինք, և ամեն գործերը գնեինք, և հայ ժամը սկսա 79 թվին, որը դժվար էր, հայերեն քանի մը դարի առաջ մեկը սկսեր է, մի քանի օր ու գեցեր է, բայց 79 թվին սկսածը մինչև այսօր արդեն շարունակեց ու աջեց ու ժողովուրդը բոլորը գտիդեն։ Եվ այսօր գամ բազմատիվ հայկական ժամեր, հայկական 24 ժամյակայաններ, որոնց մեն մեկը և ամենաերկար կյանք ունեցող հորիզոնը։ Հորիզոնը, շատ ճիշտ ես։ Առաջին անգամ տեսա ես Հայաստանը 8 տարի առաջ, և անմիջապես սիրահարվեցա այդ երկիրի գեղեցկության վրա, և ժողովուրդին, նույնպես այլ ժողովուրդին, և քաղաքեն թուրս եղած ադենը, Երևանեն թուրս, նկատեցի այս ջերմակ սպիտակ թռչունը, որ ամեն քյուղերում մեջը փույն ունի, շատ հետաքրքիր էր ինձի համար, և սկսա հետևել և ուսումնասիրել ինտերնետով, քիրքերով, և գրցա գտնել, որ Հակոբյան
բնապահպանական գետրոնգա ամերիկյան համալսարանի մեջ, որ ադոնք արդեն կսպաղվին այդ թռչունի մասին։ Եվ ասանք ձնվավաս միտքը, որ ֆիլմ ենեմ, որ ոչ մեկը չէ մտածած ենե, թերթերում էչ քրեր են, երկեր գա, բայց մեկը չէ մտածած ինչպես ֆիլմ ենե հավաքե այս ամբողջ նույթերը իրար հետ, և դարբեր թիմաներ ունի, մասմը մարդիկ կտեսնեն քիդնական մասը այդ ֆիլմին, և մասմը մարդիկ կտեսնեն իր բադմագան, հայկական բադմագան մասը այդ ֆիլմին։ Եվ անգլերենով էր ի ֆիլմը, որովհետև մենք հայերս արդեն գիտենք թռչունը, և ուզեցի փաստել ադոնք, որ հայերեն չեն գիտեր, որ մենք հայերը ինչ քաղաքագիրտ ժողովուրդ ենք, որ մինչև անգամ քյուղերու մեջ ապրողները, ինչ մաքուր, ինչ շտկված երեխաները, որ թբրոս կերտան, և որը մեր թրացի երգիրները, շատ երգիրներ, քաղաք են թուրս գելես կտեսնես երեխաները, որ գոշիք չգա ոտքերնին։ Ուրեմն ֆիլմը 30 վայրկյան է, և այսօր գրծա հավաքել մեկ քանի մը դեսարան, որը 4 վայրկյանի չապ է, գամ փոփ է այդ ֆիլմի թիման։ Մենք իհարկե ունենք այդ տրեյլերը, այսպես կոչված, և մենք գտիդենք այդ խդացված ուրեմն դեսարաններու շարկը և գխոսինք ֆիլմի մասին, բայց ինձի համար նաև գա այսպիսի հարցում։ Քիչ առաջ կսեիք, որ ես առաջին անգամ 8 տարի առաջ Հայաստանը տեսա և սիրահարվեցա երկրի կեղեցկության, ինչպես նաև ժողովրդին։ Արդյոք այս սիրահարությունը գուկար միայն կեղեցկություն են և ժողովրդի ցերտեսած քաղաքագրթություն են, թե որովհետև նաև Հայաստանը ձեր արդեն ենթակիտակցության մեջ, ձեր հոգի մեջ արդեն պատրաստված ձեր հայրենիքն է, մեր հայրենիքն է, և ժողովուրդը մեր հայրենագից ժողովուրդն է, այդ մեկը մաս չգազմեց այդ սիրահարությունը։ Իհարկե, շատ ճիշտ ես, ադիգա կարևոր մասը այդ էր, որ հայը լալուս համար ադիգա շուտ մը աջեց այդ սիրահարությունը սրդիս մեջ։ Շատ լավ, որովհետև նման օրինակը սկացում կունենան շատ շատեր, ներառյալ ես պիտիս է ես, կրնանք մենք այցելել այլ երկիրներ, որոնք կրնան իսկապես շատ քեղեցի գլալ, գհմայվինք այդ քեղեցկությամբ, կտեսնենք այդ քեղեցկությունը, գվայելենք այդ քեղեցկությունը, գխոսինք և գբայտնենք այդ քեղեցկության մասին, բայց ես կգասկացեմ, որ այդ մեկը հասնի սիրահարության մագարտակին։ Համենայն դեպս, պարոն Խոջայան, ինչպես որսիք, եկեք միասնապար մեր դիտողներուն հետ այդ խդացված հատվածը դիտենք Արաքիլի ֆիլմեն և ապագա վերադառնանք և շարունակենք զրույցը։ Ես ոչապում եմ ոչ եվ Արագիր, ունեմ հանգրվան, ունեմ օթևան, ազատ հայրենիք, երջանիք երգիր, երջանիք, երջանիք երգիր. White stork is a wild bird that spends the winter in sub-Saharan Africa.